Օրինակ բանն եմ հիշում, Սամվել Մկրտչյանը, երբ որ Լեոնարդ Քոեն էր թարգմանել, Լեոնարդ Քոենի բանաստեղծների մեկում ասում է՝ Արտուր Ռեմբոները շատացել են, շատ բարդ է։ Այսինքն ինձ թվում է այդ Արտուր Ռեմբոները կան ու բայց իրանք հիմա, քանի որ հասարակությունը լրիվ ուրիշ կերպարների է պահանջում։ Օրինակ նայեք, ես միշտ ուշադրություն եմ դարձնում, երբ որ օրինակ քաղաքական գործիչները, բարձր պաշտոնյա, որ հավաքվում են միտեղ, ասենք միջոցառումը, դուք նկատել եք իրանց կողքը կամ սպորտսմեններ են, կամ շոու բիզնեսի մարդիկ։ Այսինքն երբեք չեք տեսնի իմ, նու, իմ հիշելով, ասենք գրողներ, նկարիչներ, ռեժիսորներ, ուզում ասեմ բան, մի քիչ ոչ թե մասսայական ռեժիսորներ, այլ նենց լավ ռեժիսորներ։ Ու այդ բանը մի տեսակ ինձ հիշեցնում է այդ բանը, Երրորդ Ռեյխի բանը, որ ամենակարևոր այդ բանը Լենի Ռիֆենշտալի ֆիլմերը, չէ, այսինքն գալիս է մարդը, որը ֆիզիկապես գեղեցիկ է կամ ֆիզիկա, ու դրա համար օրինակ հիմա շատ մոդա է, չէ, որ օրինակ սպորտ զալեր են հիմա շատացել, որ մարդը անպայման պիտի տենց ինչ որ ֆիզիկապես հանդես գա գեղեցիկ, իսկ մնացածը ոնց որ ետին պլան է, օրինակ, չգիտեմ, ես որ նայում եմ մեր կոնկրետ քաղաքական գործիչներին, միշտ կողքները սպորտսմեններ են։